Kirchen ist weggeworfen. Der ist genau wo von Garma kalt hat. Nicht aus bisschen Tiraka ist, sondern schon ein dünnes. Mekan'a Yerevan yazıyor. Հայաստանի Հանրապետության ոստիկանության ճանապարհային ոստիկանության երկրորդ սպայական գումարտակի, չորրորդ սպայական վաշտի հրամանատարի ժամանակավոր պաշտոնակատար ոստիկանության մայոր Արթուր Ղալումյան. Ժամը 12-ի սահմաններում Սևանի ոստիկանության բաժնի հերթապահամասից ահազանգ ստացանք, որ Երևան-Սևան-Իջևան ավտոճանապարհի 56 կիլոմետր հատվածում ավտոբուսը այրվում։ Ահազանգը լսելով ճանապարհային ոստիկանության կարգախմբերը Սևանի ոստիկանության բաժնի օպերատիվ խմբով և փրկարարջոկատի հետ միասին մոտեցանք նշված վայր, որտեղ արդեն ավտոբուսի ուղևորները մեքենայից դուրս էին եկել, ճանապարհային ոստիկանության աշխատակիցները ապահովեցին երթևեկության անվտանգությունը, մնացած մեքենաների փրկարարները անցան իրենց աշխատանքին։ Մեքենան հանգցնելով մարմնական զոհեր չի եղել, վիրավորներից առայժմ տեղեկություն չունենք, միայն վարորդներ թեթև այլվածներով, մնացած ուղևորները նորմալ վիճակում։ Ականատեսները նշում էին, որ
քաղաքացիների, ոստիկանության աշխատակիցների եւ փրկարարների հետ դուրս են բերել մեծ թվով երեխաներ։ Կոնկրետ քանի երեխա է փրկվել։ Ըստ նախնական տվյալների, վարորդը հետը եղել է 17 հոգի, 16 երեխան եղել եւ վարորդը։ Ավտոմեքենան Արագածոտնի մարզի է։ Մենք համակարգչով ստուգեցինք, նախնական տվյալները համակարգչի տալիս է, որ ավտոմեքենան Երևանի գրանցում ունի։ Իսկ թե որտեղից էր ուղևորները փոխադրում, այդ մի հարցով չեմ կարող ասել։ Արտակարգ իրավիճակների նախարարության պետական հանրային տեսության Գեղարքունիքի մարզային հանրային տեսության պետ ավագ տեսուչ Ոսկան Գաֆրելյան։ Ժամը 12:00-ի սահմաններում ստանալով Ժամը քանիսին։ Ժամը 12:00-ի սահմաններում ստանալով հրդեհի ազան, որ հրդեհը բռնկվել Երևան Սևան վայրուղու վրա, այրվում է բազմակնիշի ավտոմեքենա, որում գտնվում են թվով 16 երեխաներ եւ ինչպես նաեւ վարորդը 17 հոգի։ Դեպքի վայր են մեկնել փրկարար ջոկատը, Սևանի փրկարար ջոկատը, ինչպես նաեւ տեղի սպասարկող տեսական կազմի երկու տեսուչներ։ Քիչ ուշ դեպքի վայր եմ ներկայացել նաև ես, երբ ես արդեն ներկայացա դեպքի վայր, հիմնական աշխատանքները, փրկարարները կատարել էին, հրդեհը արդեն մարված էր, եւ թվով 16 հոգի ուսանողներ արդեն դեպքի վայրում չէին, այսինքն նրանք արդեն դուրս էին բերվել աշխատակիցների կողմից, ճանապարհային ոստիկանության, ազգաբնակության փրկարար ուժերի կողմից։ Հետո առաջացած պատճառը պարզաբանելու համար արդեն նշանակվել է փորձաքննություն, փորձաքննությամբ կպարզվի, թե պետք կան որոշակի վարկածներ, որ հետո առաջացած պատճառը հանդիսացել գազի արտահոսքը։ Մեքենան շահագործվել է գազով։ Առաջվա այսքանը, մնացածը կարող ենք ասել փորձաքննության արդյունքները ստանալուց հետո։ Իսկ վարորդի վիճակը։ Վարորդը ստացել է թեթև վարունական վնասվածքներ, այրվածքներ, տեղափոխվել է հիվանդանոց։ Կոնկրետ այս պահին հիվանդանոցում է գտնվում պետական հանրային տեսության մեր աշխատակիցը, որը ինֆորմացիա կբերի քիչ անց։